Երեկ Մոլդովայում Ռուսաստանը պարտվեց Եվրոպային։ Փոքր ու աղքատ հիմնականում գյուղատնտեսական Մոլդովան, որի արևելքը զավթված է, որտեղ կա ռուսական բազա, որտեղի երկու ռուսալեզու եւ թրքալեզու փոքրամասնությունները պուտինապաշտ են, այնուամենայնիվ քվեարկեց հանուն Եվրոպական միության անդամակցությանը։ Ռուսաստանը ծախսեց շուրջ կես միլիարդ դոլար կեղծիքներ, կաշառքներ, վախեր սերմանելով, բաժանելով Մոլդովային եւ պարտվեց։ Պարտվեցին ոչ միայն ակնհայտորեն պրոռուսական, այլ նաև բալանսավորող, կեղծ հավասարակշռող կուսակցությունները։ Հաղթեց Մայա Սանդուն, խիզախ առաջնորդը, որին հավատաց երիտասարդությունը։ Այդ երկու գործոնները որոշիչ էին։ Խիզախ առաջնորդ, որը ազգային արժանապատվությունը եւ պետական շահերը ամենից բարձր դասեց, եւ երիտասարդությունը, որը չի ուզում լինել ռուսական գուբերնիայի պատանդը։ Ես շնորհավորում եմ Մոլդովային, ես մաղթում եմ Հայաստանին նույն խիզախությունը, ազգային արժանապատվությունը, ինչը ցուցաբերեց Մոլդովան երեկ։ Բալանսավորելու ժամանակն անցավ։ Շայտանի մայլում քյանդրբազը միշտ ընկնում է, գալիս է ընտրության ժամանակը, եվրոպական ընտրության։